Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը մայիսի 24-ից պաշտոնապես տանձնում են Հայաստանի Հանրապետության պետական սահմանի Տավուշի մարզի Բերքաբեր բնակավայրի 1.9 կիլոմետր, Ոսկեպար և Բաղանիս բնակավայրերի 4.9 կիլոմետր հատվածների պահպանությունը։ Պետական սահմանի Կիրանց բնակավայրի 5.8 կիլոմետր հատվածի պահպանությունը մինչև 2024 թվականի հուլիսի 24-ը կիրականացվի անցումային սխեմայով։ ԱԱՀ-ն հայտնում է նաև, որ միևնույն տրամաբանությամբ Ադրբեջանի Հանրապետության կողմից սահմանային հանդիպակաց հատվածների պահպանությունը սույն թվականի մայիսի 24-ից իրականացվելու է Ադրբեջանի Հանրապետության պետական սահմանապահ ծառայության ստորաբաժանումների կողմից։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը մայիսի 23-ին հանդիպել է ԱՄՆ Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական, Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Լուիս Բոնոյի հետ։ Անդրադարձ է կատարվել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում վերջին զարգացումներին, այդ թվում խաղաղության պայմանագրի նախագծում առանցքային հարցերի շուրջ մոտեցումներին և դրանց համաձայնեցման ուղղությամբ ջանքերին։ Նախարարը և ԱՄՆ Պաշտոնյան մտքեր են փոխանակել տարածաշրջանային կապուղիների ապաշրջափակման հարցերի շուրջ։ Հանդիպմանը անդրադարձ է կատարվել նաև Հայաստան-ԱՄՆ երկկողմ մորակարգին, այդ թվում երկու երկրների միջև հաստատված ռազմավարական երկխոսության ձևաչափի շրջանակներում։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ընդունել է Հայաստանի Բանկերի միության նախագահ Դանիել Ազատյանին։ Հանդիպման ընթացքում Դանիել Ազատյանը Հանրապետության նախագահին է ներկայացրել Բանկերի միության գործունեության հիմնական ուղղությունների վերաբերյալ մանրամասներ, ինչպես նաև անդրադարձել է Հայաստանյան բանկային համակարգում ընթացող զարգացումներին, արկախնդիրներին և վերջիններից հաղթահարման հնարավորություններին։ Զրույցի ընթացքում նախագահ Վահագն Խաչատուրյանը իր պատրաստակամությունն է հայտնել նախագահի լիազորությունների շրջանակում հնարավորինս աջակցել երկրում բանկային ոլորտի բարեփոխմանն ու զարգացմանը ուղղված նախաձեռնություններին։ Մայիսի 23-ին մայրյա Թոր Սուրբ Էշմիածնում նախագահությամբ ամենայն հայոց կաթողիկոսի տեղի ունեցել Հայաստանյան եպիսկոպոսների և թեմակալ առաջնորդների ժողով։ Ժողովի օրակարգում ընդգրկված նյութերը վերաբերում են հայրենիքի առջև ծառացած մարտահրավերներին, հասարակությանը հուզող հիմնախնդիրներին և եկեղեցու առաքելությանն առնչված հարցերին։ Անդրադարձ է կատարվել նաև վերջին օրերին Հայաստանի իշխանությունների կողմից հայ եկեղեցու հասցեին բարձրաձայնվող մեղադրանքներին, որոնց առիթով ժողովը հանդես է եկել հայտարարությամբ։ Հայտարարությունում ասվում է, Հայաստանի իշխանության տարբեր ներկայացուցիչներ, այդ թվում և վարչապետը, Տավուշում սահմանազատման և սահմանագծման անվան ներքո կատարվող տարածքային միակողմանի զիջումների դեմ հանրային ընդվզման այս օրերին վերստին սկսել են թիրախավորել հայաստանյան ծառայելական Սուրբ Եկեղեցին, հրապարակ նետելով տարատեսակ կեղծ հայտարարություններ և ճշմարտազուրտ տեսություններ, առնչված եկեղեցու պատմական առաքելությանն ու ներկա գործունեությանը։ Առավել քան զարմանալի է, որ մերկապարանոց մեղադրանքներ են հնչեցվում եկեղեցու կողմից հարկեր չվճարելու առնչությամբ, երբ պաշտոնական վիճակագրությունները ուղղակի փաստում են Հայաստանի օրենքով սահմանված հարկային պարտավորությունների կատարման մասին։ Հատկապես դատապարտելի է, երբ կառավարության ղեկավարը անհիմն մեղսագրումներով և անսկոխ դիտավորությամբ հայ եկեղեցուն անբաստանում է ինչպես անցյալում, այնպես և այսօր ազդեցության գործակալ լինելու մեջ։ Ցավ ենք արտահայտում, որ գործող իշխանությունները եկեղեցի պետություն հարաբերություններում արկախնդիրները արծարծում են անվայելուչ իրենց հանգամանքին, նաև սպառնալիքների, ճնշումների և ապատեղեկատվության գործիքակազմերի օգտագործմամբ։ Հարկ է, որ Հայաստանի իշխանության ներկայացուցիչները ազգի և հայրենիքի առջև իրենց պատասխանատվության գիտակցությամբ անդրադառնան եկեղեցու պատմական հայրենաշեն ու ազգապահպան դերակատարությանը, ինչը ամրագրված է նաև Հայաստանի սահմանադրությամբ և վերատեսության ենթարկեն որդեգրած քաղաքականությունը։ Աղոթում ենք, որ Աստված խաղաղություն պարգևի մեր հայրենիքին, բարօրություն և ապահովություն մեր ժողովրդին։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննե Անդրեասյանը շնորհավորական ուղերձ է հղել վերջին դասի կապակցությամբ։ Ուղերձում մասնավորապես ասվում է. «Սիրելի շրջանավարտներ, ջերմորեն շնորհավորում եմ այս կարևոր օրվա կյանքի նոր փուլ մտնելու կապակցությամբ»։ Այսօր բազմաթիվ խոսքեր են հնչելու ապագան պլանավորելու, նպատակների հետևից գնալու, երազանքներին հավատալու, հաջողություններ ձեռք բերելու մասին։ Կյանքի այս փուլում հույզերը ձեզ համար առաջնային են, սակայն կարևոր է, որ գիտակցված մոտենակ ապագային և վստահությամբ գնանք դեպի երազանքներ տանող այն ճանապարհով,
որը ընտրելու եք բառացիորեն օրեր անց, կատարելով մասնագիտության, հետագա կրթության և գործունեության ընտրություն։ Ուզում եմ հավատացնել, որ կյանքի այս փուլում եւս պետությունը, իդեմս Հայաստանի կառավարության, ձեր կողքին է լինելու փոխադարձ պատասխանատվությամբ ու հոգատարությամբ, թե մեր երկրի լիիրավ քաղաքացի, թե զարգացող պետություն են կառուցելու։ Մենք միասին բարձ ճանապարհ ենք անցել, սկսած կրթական բարեփոխումների պատասխանատու գործընթացներից մինչև համավարակ, պատերազմ և բռնի տեղահանություն։ Առանձնակի ուզում եմ շնորհավորել Հայաստանի Հանրակրթության դպրոցներում սովորող Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ավարտական դասարանցիներին, որոնք ճակատագրի բերումով փոխել են իրենց դպրոցը և այսօր կյանքի այս փուլը ավարտում են նոր պայմաններում ու միջավայրում։ Աբովյան համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանը շնորհավորական ուղերձ է հղել վերջին զանգի կապակցությամբ։ Ուղերձում ասվում է. Աբովյան բազմաբնակավայրի համայնքի սիրելի շրջանավարտներ, ուսուցիչներ, ծնողներ, ջերմորեն շնորհավորում են բոլորիդ վերջին զանգի սպասված ու հիշարժան տոնի կապակցությամբ։ Դպրոցական կյանքի ավարտը ազդարարող վերջին զանգը հրաժեշտ է մանկության անհոգ աշխարհին։ Միևնույն ժամանակ մեծ կյանք մտնելու, նոր հորիզոններ բացահայտելու մեկնարկ է։ Այս ճամփաբաժանին հարկ եմ համարում ընդգծել դպրոցի հիմնարար ու անփոխարինելի դերը յուրաքանչյուր շրջանավարտի կյանքում։ Հարգարժան ուսուցիչներ, անգնահատելի է ձեր նվիրյալ աշխատանքը, տարիների ներդրած ջանքն ու եռանդը։ Հուսով եմ ձեր փոխանցած գիտելիքները, ճշմարիտ խորհուրդներն ու բարի հիշողությունները ուղենիշ կդառնան ավարտող աշակերտների հետագա վճռորոշ քայլերում։ Հարգելի ծնողներ, պատանեկության էջը թերթող ձեր զավակները այսօր մուտք են գործում փորձություններով, բայց և վերերթներով ու հաճելի ակնթարթներով լի երիտասարդություն։ Վստահ եմ ծնողական զգոնությամբ և ջերմությամբ կօգնեք նրանց հաղթահարել դժվարություններն ու գրավել բարձունքներ։ Աբովյան համայնքի սիրելի շրջանավարտներ, մենք այսօր լավագույն ակնկալիքներով ենք ճանապարհում ձեզ կյանքի նոր ու կարևոր շրջափուլ և ցանկանում եմ, որ հաստատուն քայլերով վստահ ու նպատակասլաց ընթառաջ գնաք ձեր երազանքներին։ Մեր հայրենիքի, մեր համայնքի վաղվա օրվա կերտողները դուք եք, ուստի ուժեղ պետություն և բարեկեցիկ կյանք ապահովելու համար ձգտեք լինել խոհեմ ու պիտանի քաղաքացիներ, նպատակադրվեք ստանալ լավ կրթություն, դառնալ որակյալ մասնագետներ բոլոր ոլորտներում։ Սիրելի շրջանավարտներ, լավագույն բարեմաղթանքներով կրկին շնորհավորում եմ ձեզ, բարի երթ և կանանց ճանապարհ։ Կոտայքի մարզպետ Ահարոն Սահակյանը շնորհավորական ուղերձ է հղել վերջին զանգ միջոցառման կապակցությամբ։ Ուղերձում մասնավորապես ասված է. Սիրելի շրջանավարտներ, շնորհավորում եմ ձեր կյանքի ամենահիշարժան օրվա վերջին զանգի կապակցությամբ։ Այսօր բոլորիդ մոտ հակասական զգացմունքներ են, հուզմունք, տխրություն և ուրախություն միախառնված։ Սիրելի շրջանավարտներ, արդեն հարազատ դարձած դպրոցից հեռանում եք, թողնելով մանկության և պատանեկության մի մասնիկը։ Մտնում եք նոր աշխարհ, ուր ձեզ սպասում են կյանքի նոր կանոններ, փորձություններ ու նոր հետաքրքրություններ։ Մաղթում եմ, որ ձեր կյանքի այս նոր ճանապարհորդությունը սկսեք առանց խոչընդոտների ու արգելքների, վառ ու լուսավոր ապագայի հանդեպ անսպառ հավատով, լավատեսությամբ ու կրթության կարևորության ամենաբարձր գիտակցումով։ Հավատացած եղեք, որ կրթությունը մարդու կյանքի ամենաարժեքավոր ձեռբերումն է, ցանկացած իրավիճակում հիմնական կողմնորոշիչը։ Լիահույս եմ, որ ձեր ուսուցիչների փոխանցած գիտելիքները, նրանց սերն ու նվիրվածությունը խոր արմատներ ունեն յուրաքանչյուրի սրտում, գիտակցության մեջ և ձեզ կողորթեն կյանքի բարդ իրավիճակներում։ Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը Մարգարայի անցակետում հյուրընկալել է Հայաստանում Եվրամիության դեսպան Վասիլիս Մարագոսին և նրա ղեկավարած պատվիրակությանը։ Կոմիտեի ղեկավարը և դեսպանը համատեղ շրջայց են կատարել անցակետի տարածքում։ Ընդգծվել է, որ Մարգարայի մաքսակետում, ինչպես Հայաստանի մյուս անցակետերում, պետական սահմանային հսկողությունը նախատեսված է իրականացնել սահմանային համալիր կառավարման սկզբունքի հիման վրա՝ մեկ պատուհան համակարգով։ Ներկայացվել է ամբողջ ենթակառուցվածքը, ինչպես մաքսային գործառնությունների առումով, այնպես էլ պետական սահմանային հսկողություն իրականացնող արգելատեսչությունների սահմանային հսկողության առումով։ Հիմնական շինարարական աշխատանքները տևել են մոտ 6 ամիս, բավականին արագ ժամանակահատվածում կառուցվեց մաքսակետը, ավարտվել են 2023 թվականի նոյեմբեր ամսին։ Մաքսակետում կառուցվել են հարմարավետ սպասարկման սրահ, բեռների ձևակերպման համար նախատեսված տաղավարներ և պահեստ, ավտոկայանատեղիներ, բարեկարգված ընդարձակ և միջազգային չափանիշներին համահունչ այլ ենթակառուցվածքներ։ Կառուցվել է հիմնական վարչական շենքը, մանրամասն զննման անգարն է կառուցվել, նաև Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապազորդի և մաքսային ծառայության աշխատակիցների համար կառուցվել են աշխատանքային համապայմաններ։ Մարգարայի անցակետը կահավորված է սարքավորումներով և պատրաստ է շահագործման լիովին։
Այսի ընթացքում անդրադարձ է կատարվել նաև վերջին շրջանում պետական եկամուտների կոմիտեի բարեփոխումներին, ինչպես նաև միջազգային համագործակցության շրջանակում հարկային եւ մաքսային ոլորտներում արդեն իսկ ձեռք բերված պայմանավորվածությունների իրագործման ընթացքին։ Եվրամիության դեսպանը գոհունակություն է հայտնել իրականացված աշխատանքների կապակցությամբ։ Բագրատ Սրբազյանը անդրադառնալով մայիսի 26-ին սպասվող հանրահավաքին լրագրողների հետ զրույցում ասել է, որ սպասելիքները շատ մեծ են և մտնում են որոշակիացման փուլ։ Կխոսեն օրակարգի մասին, թե ինչ օրակարգով են շարժվելու, նաև շարժման տրամաբանության մասին, մարդիկ կլինեն բեմի վրա, կտեսնեք տարբեր ոլորտներից, ոչ թեկնածուներ։ Ինչ վերաբերում է հարցին, կհայտարարվի վարչապետի թեկնածուի անունը, Սրբազյանը պատասխանել է. Դա որքան էլ կոնկրետ օրակարգ է, բայց ամենաառաջնայինը չէ, հաշվի առնելով հանգամանքները, ընդհանուր դաշտը, ժողովրդի տրամադրությունները, դա չէ առաջնայինը։ Կիրանցում վերջին զանգը կայացել է, այս մասին ասել է Կիրանցի դպրոցի տնօրեն Վոլոդիա Բաբինյանը։ Վերջին զանգ եղել ավարտվել է, ներսում ենք արել, սրահում անձրևային էր եղանակը, դրսում չկարողացանք։ Ժամը 11-ին սկսելու ավարտվել է, ծնողներ, հյուրեր, համայնքի բնակիչներ բոլորն էլ մասնակցել են, ասել է դպրոցի տնօրենը։ Հարցին անվտանգ է դպրոցում միջոցառումներ կազմակերպելը, Վոլոդիա Բաբինյանը պատասխանել է. Եթե վտանգավոր է, թողնենք ու գնանք, մենք չենք թողնելու մեր դպրոցն ու գնանք, մենք մնալու ենք մեր գյուղում ու տանը։ Վոլոդիա Բաբինյանը ասել է, որ այս տարի 8 շրջանավարտ է ունեցել դպրոցը, իսկ դպրոցում 41 աշակերտ է։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը մայիսի 23-ին հանդիպել է Հայաստանում Նորվեգիայի թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Բերգլյոթ Հովլանդին։ Շնորհավորելով Բերգլյոթ Հովլանդին Հայաստանում դեսպան նշանակվելու առիթով, Սարգիս Խանդանյանը հույս է հայտնել, որ համատեղ նոր ծրագրերի իրականացումը տարբեր ուղղություններով շարունակական և արդյունավետ կլինի։ Կարևորելով Հայաստանում Եվրոպական Միության քաղաքացիական դիտորդական առաքելության դերակատարումը, հանձնաժողովի նախագահը ողջունել է Նորվեգիայի առաքելությանը միանալու նախաձեռնությունը։ Հանձնաժողովի նախագահը ներկայացրել է նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար իրականացվող աջակցության ծրագրերը, քննարկվել են համագործակցության, ինչպես նաև տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին վերաբերող հարցեր։ Կարևորվել է համանուն հանձնաժողովների միջև փոխգործակցության ակտիվացումը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը մայիսի 23-ին ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Բելգիայի թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Էրիկ դե Մույնքին։ Սուրեն Պապիկյանը շնորհավորել է դեսպան դե Մույնքին պաշտոնը ստանձնելու կապակցությամբ և հաջողություն մաղթել կարևոր առաքելության ընթացքում։ Հանդիպման ժամանակ քննարկվել են երկու երկրների պաշտպանության նախարարությունների միջև համագործակցության հեռանկարները։ Կողմերը քննարկել են նաև Հայաստանի զինված ուժերում իրականացվող բարեփոխումներին և տարածաշրջանային անվտանգությանը առնչվող հարցեր։ Մայիսի 23-ին Էկոնոմիկայի նախարար Գևոր Պապոյանը մասնակցել է Արգենտինայի ազգային տոնին նվիրված միջոցառմանը։ Նախարարը իր ելույթում գոհունակությամբ նշել է, որ երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատումից ի վեր հաջողվել է ամրապնդել ավանդաբար ջերմ բարեկամական հարաբերությունները, արդյունավետ համագործակցությունը ու գործընկերային սերտ կապերը, որոնք հիմնված են համերաշխության և փոխադարձ հարգանքի, ընդհանուր արժեքների և պատմության վրա։ Արգենտինան Հայաստանի ներդրումային կարևոր գործընկերներից է, 5-րդը մեր տնտեսության մեջ ներդրումների ծավալով։ Լիահուսենք, որ համատեղ ջանքերի շնորհիվ մեր երկու պետությունների միջև առևտրատնտեսական հարաբերությունները նոր թափ կստանան, որի համար առկա է անհրաժեշտ ներուժ, նշել է Գևոր Պապոյանը։ Պետական եկամուտների կոմիտեի մաքսանանգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է պայքարը թմրամիջոցների և հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Օրերս ապավեն տերմինալ ընկերության մաքսային հսկողության գոտում մաքսանանգության դեմ պայքարի վարչության շնագիտական կենտրոն բաժնի հատուկ ու վարժեցված շունը Միացյալ Նահանգներից Տրանսշիպիկ ընկերության միջոցով Հայաստանի Հանրապետություն ներմուծված միջազգային սուրհանդակային առաքանու նկատմամբ դրսևորել է թմրամիջոցի հայտնաբերման վարքագիծ։ Նույն օրը ՊԵԿ մաքսանանգության դեմ պայքարի վարչության աշխատագիցները արտաքին տնտեսական գործունեության մաքսային սպասարկման և հսկողության վարչության ու ԱԱՑ տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակասման գլխավոր վարչության աշխատակիցների հետ համատեղ ապավեն տերմինալ ընկերության մաքսային հսկողության գոտում մաքսային զննման են ենթարկել այդ միջազգային սուրհանդակային առաքանին։ Արդյունքում ծառոցում առկա գրենական պիտույքներից և հագուստից բացի եղել է նաև ջրաներկի տուփ, որի մեջ տեղադրված 8 սրվակից հայտնաբերվել է 604 գրամ ընդհանուր քաշով հաշիշի յուղ տեսակի թմրամիջոցի նմանվող դեղնավուն և շագանակագույն զանգվածներ։
Հիշել մաքսանանգության դեպքով ձեռնարկված անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում թմրամիջոցների փոխարեն նմանատիպ այլ զանգվածների պարունակության փոխարինված սուրհանդակային առաքանի ստանալուց հետո ձերբակալվել և մաքսանանգության դեմ պայքարի վարչություն է տեղափոխվել Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացի։ Նրանք ենթարկվել են ձերբակալման ուղեկցող անձնական խուզարկության, որից հետո տեղափոխվել են քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանանգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ հարուցված քրեական վարույթի շրջանակում վերջիները ձերբակալվել են։ ԵԳ-ի և ՍԽ-ի անձնական խուզարկության արդյունքում հայտնաբերված առարկաները կազմված նյութերի հետ միասին տրամադրվել են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանանգությունների քննության գլխավոր վարչություն։ Պարզվել են նշված առաքանին Հայաստան ուղարկող անձի տվյալները։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվում են։ Վերոնշյալ թմրամիջոցների ապօրինի շրջանառության մեջ ներգրաված հնարավոր այլ անձանց շրջանակը պարզելու ուղղությամբ։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների անփոփագրերի մայիսի 23-ից 24-ը ներքին գործերի նախարարության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 121 դեպք, որոնցից 4-ը նախկինում կատարված, հայտնաբերվել է 5 հետախուզվող, կամավոր ներկայացել 3-ը, գրանցվել է զենքսինը մթերքի կամավոր հանձնման 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործության դեպքերից բացահայտվել է խարդախության 2, մարմնական վնասված պատճառելու և ավտոմեքենայի գողության 1-ական դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 11 պատահար, 26 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածներ։ Մայիսի 21-ին ժամը 21:46-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն է զանգել Նորգյուղի մի բնակիչ և հայտնել, որ քաղաքացին ալկոհոլի ազդեցության տակ ատրճանակով կրակում է։ Դեպքի վայր ոստիկանության Կոտայքի բաժնից օպերատիվ խումբ է մեկտել։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ժամը 21:30-ին գյուղի 18-րդ փողոցի տներից մեկի բակում ատրճանակով կրակել է Կոտայք գյուղի բնակիչ 39-ամյա տղամարդը։ Հետագա միջոցառումների արդյունքում նա հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Կոտայքի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է Բայկալ տիպի մարտական ատրճանակ։ Կազմվածածը թղթերն ուղարկվել է Աբովյանի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կա փակ ավտոճանապարհ Արարատի մարզի գետափնյա գյուղի մոտ գտնվող կամրջի հետիոտնի համար նախատեսված հատվածում տեղի է ունեցել մասնակի փլուզում, ինչի հետևանքով կամրջով երթևեկությունը դադարեցվել է։ Ստեփան Ծմինդալ արձ ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Հանրապետության մարզերում մայիսի 25-ից 26-ին ողջ Հանրապետությունում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում ինտենսիվ, հնարավոր է նաև կարկուտ։ Մայիսի 27-ին առանձին շրջաններում 28-ից 29-ի շրջանների մեծ մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, քամին հարավարևմտյան 4-ից 8 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 18-ից 23 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը մայիսի 25-ից 3-ը աստիճանաբար կնվազի 5-ից 7 աստիճանով, մայիսի 27-ից 29-ին նույնքան կբարձրանա։